Քննարկում ենք հարցահամար 37-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղեզյան։ Շնորհակալ եմ։ Մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք ամեն օր բյուջետային գործընթացի առանձին դրվագներին առնչվում ենք եւ որոշումներ ենք կայացնում, բայց տարվա մեջ մի քանի կետում անհրաժեշտություն է առաջանում համապարփակ վերաբերմունք կարտահայտել բյուջետային գործընթացին ընդհանուր առմամբ եւ այդ տեսակետից բյուջետային գործընթացի մասնանդիսացով բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը բավականին կանոնակարգված գործընթաց է եւ կառավարությունը ունի պարտավորություն մինչեւ յուրաքանչյուր տարվա մայիսի 1-ը ազգային ժողով ներկայացնել նախորդ տարվա բյուջեի կատարման արդյունքները բացահայտող տարեկան հաշվետվությունը, ընդ որում նաև սահմանված է օրենսդրությամբ պահանջների բազմությունը, որոնց պետք է բավարարի որևէ տարվա բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը, եւ ըստ այդմ ենթադրվում է, որ այն պետք է պարունակի ինչպես համատական ցուցանիշների վերլուծությունը տվյալ տարվա համար հաստատված ծրագրային ցուցանիշների համապատասխանությամբ փաստացի ցուցանիշների, այնպես էլ փաստացի ցուցանիշների եւ հաշվետու տարվան նախորդող ցուցանիշների փաստացի մեծությունների հետ համեմատությունները, պետք է պարունակի տեղեկատվություն այն փոփոխությունների վերաբերյալ օրենսդրության, որոնք կարող էին ազդել բյուջեի կատարման արդյունքների վրա, պետք է պարունակի կառավարության պաշտային ֆոնդի օգտագործման վերաբերյալ տեղեկություններ, ինչպես նաեւ պետական պարտքը բացահայտող ցուցանիշները պետք է ներառված լինեն հաշվետվության մեջ։ Բացի այդ, հաշվի առնելով, որ 2019 թվականից սկսած նաև ծրագրային ձևաչափով է հաստատվում բյուջեի մասին օրենքը եւ բյուջեն որևէ տարվա, ենթադրվում է, որ պետք է նաև ծրագրային ձևաչափով ներկայացվի, թե օգտագործված ֆինանսական միջոցների հաշվին ինչ արդյունքներ են արձանագրվել բովանդակային առումով եւ ներկայացված փաստաթուղթը պարունակում է ոչ միայն օրենքով պահանջված այս տեղեկությունները, այլ նաև այլ տեղեկություններ, որոնք նպատակահարմար է գտնվել ներառել փաստաթղթի մեջ, որպեսզի հնարավոր արժեք լինի 2020 թվականի պատկերը բացահայտող փաստաթուղթը։ Եվ հենց այդ տեսակետից թերևս կիսատ կլիներ ներկայացումը, եթե մենք ճանրադառնայինք 2019 թվականի արդյունքներին եւ 2020 թվականի մուտքի համար ձևավորված միջավայրին։ Իսկ 2019 թվականը ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ անդրադառնալ արձանագրելուն այն ցուցանիշներին, որոնք տեղի են ունեցել 2019 թվականի կատարման արդյունքներով, եւ ըստ այդմ, ինչպես բազմից սառիթ է եղել հնչեցնել, մենք ունեցել ենք վերելքի ժամանակահատված 2019 թվականին համաշխարհային տնտեսության 2.9% իրական աճի պայմաններում Հայաստանի տնտեսությունը աճել է 7.6%-ով։ Սա ենթադրում է, որ հնարավորություններ են ձեռել նաև փոխել պարտավորությունների կատարման շրջանակը, որովհետև ինքնանպատակ չի տնտեսության աճը, ենթադրվում է, որ տնտեսության աճը հնարավորություններ են ձեռում նաև վերաբաշխման համար, ինչը կատարվում է հարկային եկամուտների միջոցով, հարկային համակարգի միջոցով, եւ ըստ այդմ եւս մեկ արձանագրում, որը էլի առիթ եղել է ունենալ 2019 թվականին, մենք անվանական արտահայտությամբ 16%-ով ավելի մեծ հարկային եկամուտներ ենք ունեցել, քան 2018 թվականին։ Բայց սա թերևս էլի կիսատ կլիներ, եթե չասենք, որ բացի անվանական արտահայտության պատճից մենք ունեցել ենք նաև հարաբերական ցուցանիշի նշանակալի փոփոխություն, շուրջ 1.4%-ական կետով աճել է նաև հարկեր համախառն ներքին արդյունք հարաբերակցության ցուցանիշը, որը ընդունված է գնահատել, որով ընդունված է գնահատել երկրի կարողությունը կատարել հարկային համակարգի միջոցով վերաբաշխում, ինչը նշանակում է ստանալ հարկային եկամուտներ եւ դրա շնորհիվ կատարել անհրաժեշտ ծախսեր։ Եվ դրանաբանորեն այս հնարավորությունները օգտագործվել են պարտավորությունների որակը փոխելու ուղղությամբ։ Իսկ պարտավորությունների որակին նույնպես առիթ եղել է նախկինում անդրադառնալ։ Մենք ունենք գործող կարգավորումներ, որոնց շրջանակում պետությունը ստանձնել է պարտավորություններ տարբեր խումբ շահառուների նկատմամբ։ Կրկին
մի փոքր անդրադառնալով մեր բյուջեի կառուցվածքի տրամաբանությանը, կուզենայի նշել, որ ըստ էության օրենքներով կարգավորվում է պետական բյուջեի ներկա հնարավորություններով սահմանված կամ առաջարկվող կանխատեսումների շրջանակում մոտավորապես 85% ծախսերի, ինչը նշանակում է, որ ըստ էության մեր հնարավորության 85%-ը արդեն իսկ ամրագրված է օրենքներով։ Եվ այս տրամաբանությամբ 2019 թվականի վերելքը հնարավորություն տվեց փոխել իրավիճակը, փոխել այն տեսակետից, որ ծախսային մինչ այդ ունեցած քաղաքականությունների համար նախատեսված միջոցները վերանայվեցին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության բնագավառում շուրջ 11% աճ ունեցանք հատկացումների և բնականաբար դրան համարժեք նաև կատարողականի։ Առողջապահության բնագավառում 22% աճ 2019 թվականին ունեցանք նախորդ տարվա հետ համեմատած։ Կապիտալ ծախսերը, որոնք մշտապես գնահատվել են որպես հնարավորություն նպաստել ենթակառուցվածքային ծրագրերի առաջընթացին, դրանով իսկ նպաստելով տնտեսական աճի պոտենցիալի մեծացմանը, 2019 թվականին անվանական արտահայտությամբ 18-ի համեմատությամբ 30%-ով աճեցին։ Հարաբերական աճը 0.4%-ային կետեր կամ կազմեց համախառ ներքին արդյունքի 2.9%-ը։ Եվ արդյունքում բյուջեի հիմնական ցուցանիշների կատարման մենք հանգեցինք դեֆիցիտի 1% մոտավորապես մեծության, ինչը այլ տեսակետից գնահատվում է որպես հարկաբյուջետային քաղաքականության համեմատաբար չեզոք ազդեցություն տնտեսության և տնտեսական ցուցանիշների զարգացման տեսակետից։ Սա հիմնականում այն նկարագիրն էր բյուջեի տեսակետից, որով մենք մուտք գործեցինք 2020 թվականը։ Ինչու է սա կարևոր, որովհետև հարկաբյուջետային քաղաքականությունը ենթադրվում է, որ պետք է լինի համարժեք տնտեսական յուրաքանչյուր պարբերաշրջանին։ Եվ երբ տնտեսական վերելք է տեղի ունենում, եթե այլ կերպ նկարագրելու լինենք այդ համարժեքությունը, այդ ժամանակահատվածում ենթադրվում է, որ հարկաբյուջետային քաղաքականությունը ոչ թե պետք է իր գործիքակազմով ավելացնի այդ վերելքի նպաստող գործոնները, այլ ընդհակառակը ունենա համատաբար պակաս խթանող ազդեցություն կամ երբեմն նաև չեզոք կամ զսպող ազդեցություն, ինչու որպիսի կարողանակ ուտակել այն դիմադրողականության պաշարը, որը պետք է օգտագործվի անխուսափելիորեն սպասվող պարբերաշրջաններում տնտեսական, երբ անկումը դառնալու է անխուսափելի։ Եվ այդ տրամաբանությամբ 2019 թվականին կուտակված այս դիմադրողականության պաշարը մեզ թույլ տվեց 2020 թվականի մեղմ ասած ոչ այնքան պարզ տարվա ընթացքում տնտեսության և բյուջեի տեսակետից, իսկ եթե փորձենք իրենց անուններով կոչել, ապա ամբողջ աշխարհը ցնցած համավարակի և տարածաշրջանի ու մեր երկրի պատերազմի գործոնով պայմանավորված ցնցումներին դիմակայել, արդյունքում ունենալով արձանագրում կայուն վիճակի, մակրոտեսական ցուցանիշների կայունության և հարկաբյուջետային կայունության։ Ընդ որում շատ կարևոր է, որ այս արձանագրումը միայն մեր ներքին օգտագործման արձանագրում չի, այս արձանագրման հետ հաշտ են, այսպես ասած, նաև մեր ինչպես միջազգային զարգացման գործընկերները, այնպես էլ միջազգային ինստիտուցիոնալ ներդրողները։ Առաջին դեպքում կարող է թվալ, թե այդ հաշտ լինելը և արտահայտվելը ինչպես մեր կողմից իրականացված հարկաբյուջետային քաղաքականության, այնպես էլ իրականացված հակաճգնաժամային միջոցառումների վերաբերյալ արտահայտությունները ընդամենը զգացմունքային են, երբ խոսքը վերաբերում է մեր միջազգային զարգացման գործընկեր ֆինանսական կազմակերպություններին, Արժույթի միջազգային հիմնադրամ, Համաշխարհային բանկ, Ասիական զարգացման բանկ, Եվրամիության կառույցներ և այլն, բայց իրականությունն այն է, որ չկա այդպիսի բացարձակ զգացմունքային ընկալում։ Ճիշտ հակառակը, դրանք դրսևորվել են նաև տարվա ընթացքում կոնկրետ գործողություններով, մասնավորապես նույն Արժույթի միջազգային հիմնադրամի հետ մեր ունեցած ծրագրի շրջանակում մենք ստացել ենք ամենաարագ աջակցությունը 2020 թվականին, հաշվի առնելով տնտեսական հանգման կանխատեսումը մեր Արժույթի միջազգային հիմնադրամի հետ ունեցած ծրագրի շրջանակում, որը ըստ էության ֆինանսական միջոցների հատկացում կառավարությունը ընդհանրապես չէր նախատեսում, այն իր բովանդակությամբ ավելի շուտ կանխարգելիչ կամ պաուստային բնույթ ուներ,
Եվ առհասարակ արժույթի միջազգային հիմնադրամի մանդատը ենթադրում է աջակցություն վճարային հաշվեկշռին երկրի կամ այլ կերպ ասած կենտրոնական բանկի խնդիրներին մասնակցություն, իսկ այս դեպքում օգտագործվել է այդ հնարավորությունը եւ ընդլայնված հնարավորություն ընդ որում, որպեսզի մենք կարողանանք իրականացնել այն հարկաբյուջետային քաղաքականությունը, որը անհրաժեշտ էր ճգնաժամի ժամանակ։ Բացի այդ, ուղղակի որպեսզի կիսած չլինի էլի ասվածը, պետք է նկատի ունենալ, որ արդեն միջազգային ֆինանսական շուկաներում գործող ինստիտուցիոնալ ներդրողների դիրքորոշումն էլ արտահայտվել է 2021 թվականին, արդեն իսկ հայտնի և տեղաբաշված Եվրոպարտատոմսերի նկատմամբ արտահայտված վերաբերմունքում։ Հետևաբար, այն գնահատականը, որը մենք արձանագրել ենք մեր պատկերացման հաշվետվության մեջ կապված 2020 թվականին արձանագրված արդյունքների հետ, միայն մեր գնահատականը չի, և այդպիսի գնահատականի արտահայտություններ տարբեր և բազմաթիվ եղել են։ Հիմա վերադառնալով արդեն թվային մասին, կուզենայի նշել, որ հարկաբյուջետային քաղաքականության տրամաբանությամբ ճգնաժամի ժամանակահատվածում թե պետք անխատեսվել էր, որ մենք ունենալու ենք տնտեսական անկում և հետևաբար նաև ավելի ցածր հարկային եկամուտներ և պակաս հնարավորություններ, բայց հենց այդ կուտակված պաշարը մեզ հնարավորություն է ընձեռել, որպեսզի մենք բարդ ներգրավելու ճանապարհով չփոխենք առանձնապես մեր վարքագիծը ծախսային քաղաքականության մեջ բյուջեով նախատեսված, ինչը հնարավորություն է տվել ոչ միայն ամբողջ ծավալով, այլ նաև ժամանակին և գործող կարգավորումներով նախատեսված ստանձնված բոլոր պարտավորությունների կատարման համար։ Վերադառնալով կրկին մի փոքր պաշարին, ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ կառավարության պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցությունը 2019 թվականի վերջին կազմում էր 50%-ից ցածր, ինչը գործող հարկաբյուջետային կանոնների տրամաբանությամբ, որոնք հաստատված են օրենքով, մի շեմ է, որի համար կիրառվում են որոշակի կանոններ, ինչը հնարավորություն տվեց, ինչպես արդեն ասացի, նոր պարտք ներգրավելու ճանապարհով պահել հարկաբյուջետային քաղաքականության տրամաբանությունը ճգնաժամի ժամանակահատվածի համար։ Արդյունքում մենք իհարկե ունեցանք ավելի մեծ դիֆիցիտ, քան սկզբանե ծրագրավորված էր, սկզբից մենք ունեինք բյուջեով 2.3% համախառ ներքին արդյունքի սպասվող դիֆիցիտի մեծություն, կամ բացարձակ թվով 161 միլիարդ դրամ մոտավորապես, փաստացի մենք ունեցանք 334 միլիարդ դրամ, կամ շուրջ 5.5% համախառ ներքին արդյունքի, և սա այն գինն է ըստ էության, որը վճարվել է, որպեսզի մենք կարողանանք մեղմել ազդեցությունը տնտեսական անկման, ինչը պայմանավորված էր, ինչպես արդեն ասացի, երկու հիմնական գործոններով։ Պարտքի մակարդակը, կառավարության պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցության մակարդակը 20 թվականի արդյունքներով կազմել է 63.5%, ինչը նույն հարկաբյուջետային կանոնների տրամաբանությամբ գերազանցում է 60% շեմը, սա պարտավորեցնում է նույն կանոններով կառավարությանը ներկայացնել այնպիսի հարկաբյուջետային քաղաքականության նախագծում և շրջանակ մակրո և հարկաբյուջետային, որպեսզի 5 տարվա ընթացքում վերադառնանք 60%-ից ցածր շեմին կառավարության պարտք համախառ ներքին արդյունք հարաբերակցության, սա այն շեմն է, որը գնահատվում է առայժմ գործող տրամաբանությամբ ամբողջ աշխարհում, որպես համատաբար ռիսկի տեսակետից կառավարելի։ Եվ մեր հաջորդիվ արդեն մեր ծրագրերում, երբ որ քննարկենք 2022-24 թվականի միջնաժամկետ ծախսային ծրագրերը, մենք կփորձենք ներկայացնել հենց այդ տրամաբանությամբ կազմված շրջանակներ։ 2020 թվականի համար կարևոր է նաև նշել, որ հակաճգնաժամային միջոցառումները ըստ էության նախատեսվել են բավարար չափով տիրախավորված և հասցեավորված, արդյոք եղել են բաստողումներ, թե ոչ տրամաբանական կլինի, որ մենք արձանագրենք, որ չէին կարող նաև չլինել, բայց դրանք եղել են առավելագույնս հասցեական և տիրախավորված։ Մենք նաև ունենք այդպես գնահատականներ, թե ինչպիսին է հարաբերակցությունը ամբողջ աշխարհում, ինչպես է փոխվել իրավիճակը, և ըստ այդմ զարգացող երկրների համապատասխան մենք մոտավորապես համադրելի ենք, այսինքն մեր, եթե միայն թվերի մասով դիտարկելու լինենք, ոչ թե դրանց տակ կած բովանդակությամբ, ապա թվերի մասով մենք համադրելի իրավիճակում ենք։
Ես ներողություն եմ խնդրում, որ երկար ստացվեց, կարծում եմ տարվա մեջ մի քանի անգամ գոնե արժի անդրադառնալ այն հարցին, որին անդրադառնում ենք ամեն օր հատվածավորված։ Շնորհակալ եմ, եթե հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել։ Իհարկե, փաստաթուղթը պատրաստված է բոլորի համատեղ ջանքերով եւ ներկայացվելու է ազգային ժողովը ու քննարկման գործընթացը կազմակերպելու է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Ջանջուղազյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի բյուջեի հետ կապված կար գուցե հիմա էլ կա մի շատ մեծ եւ կարեւոր շահարկում, խոսքը Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից փոխանցված գումարների մասին է, եւ գիտեք թե ինչ շահարկումներ կային, որ այդ գումարները կառավարությունը պարգեւավճարները վճարել, չգիտեմ այլ կարիքներ է հոգացել։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հավիրել այն փաստի վրա, որ ռազմական դրության պայմանավորված ծախսերի համար կառավարությունը հատկացրել է, իրականացրել է շուրջ 120 միլիարդ դրամի հատկացում։ Այդ 120 միլիարդ դրամից 52 միլիարդ դրամն է, որ հատկացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից։ Այսինքն կառավարությունը ընդհանուր ռազմական դրության հետ կապված 120 միլիարդ դրամի հատկացում է իրականացրել, բայց հիմնադրամը այդտեղ ունի 52 միլիարդ դրամի չափաբաժին, այսինքն 50%-ից պակաս։ Նաև ուզում եմ ընդգծել, որ ես վերջերս տեղի ունեցած մարտի 15-ին տեղի ունեցած Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստում ներկայացրել եմ ընդհանուր առմամբ ծախսերի բացվածքը, եւ որի արդյունքում հոգաբարձությունների խորհուրդը տարածել է հայտարարություն, որտեղ ասում են, որ խորհուրդը վստահություն է հայտնել, որ պատերազմի ընթացքում հավաքագրված գումարները նպատակային են օգտագործվել։ Սա արձանագրված փաստ է, եւ նաեւ ուզում եմ իհարկե շնորհակալություն հայտնել բոլոր նվիրատուներին եւ բոլորի ուշադրությունը հրավիրել մի, կարծում եմ, էական եւ կարեւոր հանգամանքի վրա։ Մինչեւ 2020 թվականի սեպտեմբեր ամիսը, այսինքն 1992 թվականից մինչև 2020 թվականի սեպտեմբեր, Հայաստան համահայկական հիմնադրամի հողակով հանգանակվել է 247 միլիոն դոլար, այսինքն 28 տարվա ընթացքում հանգանակվել է 247 միլիոն դոլար Հայաստանում և Արցախում ծրագրեր իրականացնելու համար։ 44-օրյա պատերազմի ընթացքում հանգանակվել է 212 միլիոն դոլար։ Այսինքն, ըստ էության 44 օրում հանգանակվել է 28 տարվա ընթացքում հանգանակվածի ավելի քան 70% չափ գումար։ Եվ սա արձանագրում առաջին, երկրորդը, վերջերս մենք որոշում կայացրինք, որ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով Արցախում 110 միլիարդ դրամի ենթակառուցվածքային եւ բնականաշինության ծրագիր կիրականացնենք։ Եվ ուզում եմ ընդգծել, 3 տարվա ընթացքում կիրականացնենք այս ծրագիրը, ուզում եմ ընդգծել, որ սա Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից ստեղծման օրից Արցախում իրականացված բոլոր ծրագրերից, այսինքն բոլոր իրականացված ծրագրերից ավելի մեծ ծրագիր կլինի։ Այսինքն 3 տարվա ընթացքում Արցախում կիրականացվի ավելի մեծ ծրագիր, քան իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի ստեղծման օրից 29 տարվա ընթացքում։ Սա էլ երկրորդ արձանագրումը։ Իհարկե ես հույս ունեմ, որ նաև ազգային ժողովում բյուջեի կատարման մասին հաշվետվության ժամանակ, մանրամասն նաև դրմփակ ռեժիմով, որովհետև ռազմական դրության հետ կապված ծախսերը կարծում եմ պետք է քննարկվի դրմփակ ռեժիմով, և պետք է տող առ տող ներկայացվել, այն ինչ որ հրապարակային չենք կարող ասել, տող առ տող պետք է ներկայացվի, թե 120 միլիարդ դրամը ինչի վրա է ծախսվել, որպեսի այս թեման անշրջելիորեն և վերջնականապես փակվի, եթե իհարկե դեռևս փակված չի։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան հարցեր, համեցեք, պանովանես։
Վարչապետ, 2020 թվականի հարկային եկամուտների հավաքագրման մասով կուզեմ ավելացնել, որ ճգնաժամային եւ հետ ճգնաժամային ժամանակահատվածում հարկային վարչարությունը արդյունավետությունը գրանցել, մասնավորապես վարչարության արդյունավետությունը բնութագրող երկու չափանիշները, խոսքը հարկեր հնա հարաբերակցության եւ հարկերի սահմանության գործակցի մասին է, բարելավել են այն առումով, որ տարեկան հարաբերակցությունը կազմել է նախորդ տարվանից 0.11% ավել, 2019 թվականին, ինչպես նշեց պարոն Ջանջուղազյան, այն կազմել է 22.29%-ային կետ, իսկ 20 թվականին 22.4%, իսկ սահմանության գործակիցը 0.92%։ Այլ հավասար պայմաններում, հավասար սահմանության գործակից ունենալու պայմաններում մենք 20 թվականին պակաս հավաքագրված, 19 թվականի նկատմամբ պակաս հավաքագրված 78.1 միլիարդ դրամի փոխարեն կունենայինք 153 միլիարդ պակաս։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, սկսեմ հենց այդ մասից, եթե թույլ տաք, այո, իսկապես անկման ժամանակահատվածին ավելի բնորոշ է հարկեր հնա հարաբերակցության նվազում, այսքան այլ հավասար պայմաններում, եթե նույնիսկ դա տեղի ունեցած լիներ, դա կարող էր գնահատվել որպես օրինաչափ, բայց մենք ունեցել ենք հակառակ պատկեր եւ դրան բազմից առիթ եղել անդրադառնալու դրա դա ավելի շատ մեր հարկ վճարողների շնորհիվ է եւ այդ տեսակետից կարծում եմ որ պետքա նաեւ շարունակվի այդ ընկալումը որ այդ հարկ վճարումը հարկի վճարումը պատվաբեր է եւ դրա հնարավորություն է իրականացնել ծրագրեր բայց միայն այդքանը չէ հավանաբար որ պետքա այս դեպքում ասվի, մենք շատ կարևոր նաև առաջընթաց ենք ունեցել նույն ներքին պարքի շուկայում և այդ տեսակետից նույնպես շատ արժեքավոր է, որ մեր ներդրողները ներքին շուկայում, ներքին պարտատոմսերում ունեցել են շատ համարժեք վարկագից և մենք ըստ էության գործնականում առանց որևէ ցնցման ունեցել ենք այն ծրագրի կատարումը, ինչը որ նախանշված էր, արդեն փոփոխված, վերանայված սցենարի շրջանակում, այլ կերպ ասած մենք մոտավորապես երկու անգամ ավելի մեծ ներքին պարտքի հաշվին դիֆիցիտի ֆինանսավորման ծրագիր ենք իրականացրել, շնորհիվ ներդրողների, ինչը վկայում է նաև արդեն ներքին շուկայում ներդրողների մասն է խոսքը, ինչը ևս մեկ վկայություն է նրա, որ գնահատվել է իրականացված քաղաքականությունը համարժեքորեն։ Սա բովանդակային մասով, իսկ արդեն քննարկումների հետ կապված, ուղղակի կուզենայի հիշեցնել, որ ընթացակարգը ենթադրում է, որ յուրաքանչյուր ոլորտային ծրագրերի համար պատասխանատու մարմին իր կողմից իրականացված միջոցառումների քննարկման հնարավորություն է ունենալու ազգային ժողովի համապատասխան մշտական գլխադասային հանձնաժողովներում եւ այդտեղ կբացահայտվեն բոլոր մանրամասները, այդ թվում նաեւ փակ ընթացակարգով համապատասխան հանձնաժողովում շուրջ 124 միլիարդ դրամ ռազմական գործողություններով պայմանավորված լրացուցիչ ծախսերը։ Շնորհակալություն։ Այստեղ ես կարևոր եմ համարում ընդգծել, այո, այդ 120 միլիարդը առանձին կարծում եմ պետք է քննարկվել, որովհետև տեսեք, երբ որ ասում ենք ռազմական դրությամբ պայմանավորված ծախսեր, պետք է արձանագրել, որ նրանք ոչ միայն ռազմական ծախսեր են, այդ կան հումանիտար բնույթի ծախսեր եւ այլն, եւ այդ բլոկը այնուամենայնիվ առանձին պետք է ներկայացվի հնարավորինս մանրամասն, որպեսզի հարցեր չառաջանան։ Ասվածի առաջին հատվածի հետ կապված, գիտեք, ես վերջին շրջանում գործարարների փոքր եւ ոչ միայն փոքր գործարարների հետ շփումներում արձանագրում եմ, որ այնուամենայնիվ վարչարարության ոլորտում մենք ունենք որոշակի դրական միտումներ այն առումով, որ որ գործարարները ըստ էության արձանագրում են, որ մեր վարչարարությունը հարկային ոլորտում լիարժեք օրինական է եւ նույնիսկ նրանք, ովքեր ենթարկվում են որոշակի պատժամիջոցների, իրենք էլ ընդունում են, որ այդտեղ, այսպես ասած, անարդարության եւ անազնվության տոկոսը կամ չկա, կամ շատ քիչ է, ինչը նշանակում է, որ մենք այն ռազմավարական նպատակադրումը դեպի շարժվում ենք, որ ըստ որի հարկային մարմինը ոչ թե պետք է այսպես պատժիչ կամ ուժային մարմին լինի, այլ գործընկեր լինի հարկ վճարողների հետ եւ այդ ուղղությամբ նույնպես աշխատանք, կարծում եմ, պրոցես գնում է եւ այդ հարկեր հնա ցուցանիշի
ձեր նշած հարաբերակցությունը կարծում եմ շատ կարևոր ազդակ է դրա մասին վկայող։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր չկան ըստ այդ համեցեք բանջար։ Կարծ ուղղակի փաստաթուղթը ծավալունա մեջ մի փոքր խմբագրությամբ ձեզ ներկայացրի ստորագրության շնորհակալություն։ Ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։